թուրքերը, որպեսզի կարողանային հայկական ապրանքների վրա, գույքի վրա հսկողություն ունենալ, քյուրդերի հատուկ միթը իրենց կագեբե կոչվածը, հատուկ մարդկանց ուղարկեց այնտեղ, որպեսզի իրենք ներկայանան որպես հայեր, մտնեն հայ համայնք, ազդեցություն ունենան, եւ քանի որ այնտեղ ոչ թե պատրիարքն է հայ գույքի ապրանքների գույքի տերը, այլ յուրաքանչյուր եկեղեցվող եկեղեցական վարչական խորհուրդը, ուրեմն մտնել խորհրդի մեջ եւ նրանց միջոցով կարողանալ ձեռք նետել հայկական ապրանքների գույքին, ուրեմն այս քաղաքականությունն էր իրականում Թուրքիայում, այդ իսկ պատճառով պատրիարքարանը սկսեց շատ խիստ լինել, բացի այն, որ թուրքերը ճնշում էին պատրիարքարանին, որ ոևէ քրդախոս կամ այսպես ասած ձուլված հայի կրկին եկեղեցի չբերեին, իրենք էլ իրենց հերթին մնացյալ խնդիրները նկատի ունենալով սկսեցին խիստ քննության ենթարկել. Ես անձնապես Գերմանիայում հանդիպել եմ մի աղջկա քրդախոս, որ ամուսնացած էր քրդի հետ, որ ուզում էր ամբողջ ընտանիքով մկրտվել մեր եկեղեցում, գիտեք ինչի համար, որպեսի Գերմանիայում կացության թուղթ ստանար։ Կային աղջիկներ, թուրքեր, որոնք ուզում էին ամուսնանալ հայերի հետ, գալիս մկրտվում էին եւ 6 ամիս հետո հայտարարում էին, ինչ է ջուր մտնելով, ես դադարեցի մահմեդական լինելուց դարձած դիստոնիա, ես դա արեցի, որպեսզի իմ սիրած տղայի հետ ամուսնանամ։ Ուրեմն այստեղ ոչ թե կրոնն է խոսում, այլ երկու պարագա, շահ անձնական կամ քաղաքական շահ։ Մենք հայերս, քանի որ շատ էմոցիոնալ ենք, շատ ենք տրվում այս բոլոր երևույթներին եւ ամեն ինչում մեղադրում ենք հայ առաքելական եկեղեցին, թե սա չարեց կամ նա չարեց։ Վերջապես մի մոռացեք մեկ բան, որ ամեն մեկ կառույց հայ առաքելական եկեղեցին ունի կրեդոն, հավատամքը, ունի դոգման։ Այսօր վրացիները թույլ չեն տալիս Վրաստանում, որ հայ քրիստոնյան իրենց եկեղեցում կնքահայր լինի կամ հայ քրիստոնյայի զավակը մկրտվի իրենց եկեղեցում, եթե հայրը չի ընդունել օրթոդոքս եկեղեցու դավանանքը։ Ուրեմն ինչպես ենք մենք ուզում պատահական ինչ-որ մեկը հաշար հյուսյուն անունով գալիս ասում է, ես ուզում եմ հայ քրիստոնյա լինեմ, առանց իմանալու նրա ինքնությունը, էությունը, եւ մենք միանգամից նրան քրիստոնյա ենք դարձնում։ Հաստատ համոզեցի, չէ՞ դիկեմ։ Մեկ Մարկյան մեկ բան ասեմ ձեզ։ Նախ ոևէ մեկը իր հավատքը փոխելու ժամանակ պիտի դիմում ներկայացնի իր համայնքին, այսինքն նա պիտի մահմեդական Մոշեից ներս, մսկիտիչ ներս ներկայացնի իր դիմումը, որ ես հրաժարվում եմ մահմեդականությունից, ստանալով գրությունը, որ այո, մենք ընդունում ենք, որ դու դուրս ես եկել մահմեդական կրոնի շարքերից, այդ ժամանակ այդ թուղթի հիման վրա մենք կարող ենք նրան ընդունել մեր եկեղեցում, սովորեցնել մեր եկեղեցու կրոնը, հավատամքը, դավանանքը, որից հետո նոր մկրտել։ Այսպես չի լինի պատահական ինչ որ մեկը եկավ ասել, ես ուզում եմ մկրտել եւ մկրտեն։ Կաթոլիկ եկեղեցին չի ընդունում այսօր երկրորդ պսակը, ամբողջ կաթոլիկ աշխարհը չի կարողանում ոչինչ անել, եթե բաժանվեցիր, վերջ, այլևս երկրորդ անգամ չես կարող ամուսնանալ։ Կարծում եմ, որ երբ որ մեզ նպատակահարմար է, մենք համեմատվում ենք եւ լավ օրինակ ենք տեսնում մեկ ուրիշի, երբ որ մեզ հարմար չի, մենք մեր պատմականը փորձին ենք անդրադառնում եւ մեր առանձնահատկությանը։ Ես կարծում եմ, որ տվյալ դեպքում այն ամենակարևոր տեղն է, որտեղ մենք չենք կարող համեմատվել որևէ եկեղեցու հետ։ Նախ եւ առաջ հայ առաքելական եկեղեցին հայտարարում է, որ ինքը հայերի եկեղեցի է, որ ինքնին կարծում եմ աբսուրդ է, առնվազն մի ամբողջ ժողովուրդ ուդիները պատմական աղվանքից Կովկասյան հայ առաքելական եկեղեցու հետևորդին, եւ ցավալի, որ մենք իսպառ մոռանում ենք նրանց գոյությունը, չնայած ինքները ստևական դարերով պայքարել են նրանց հայ առաքելական մնալու համար։ Երկրորդ, մեր պատմության ընթացքում հենց կրոնը շատ էական դեր ա խաղացել մեր էթնիկ վարքի եւ կրոնափոխությունը եւ մեր էթնիկ նվազման վրա, դեռ Քաղկեդոնիկ, հակաքաղկեդոնիկ ճակատից։ Հիշեք,
Դեր Օսմանյան կայսրության ձևավորումից անմիջապես հետո առաջին իսլամացածները Եփրատիապի հակակախկեդոնիկ քաղկեդոնիկ հայերն էին, որոնց ոչ հայ առաքելական եկեղեցիներ ընդունում դուրս էր արել, ոչ հույներն էին ընդունում, կես-կես հայեր, ծատ հայեր տարբերաներով այդնի։ Այդ մարդիկ հայտնվել էին մարգինալ վիճակում, եւ այն, որը իրենց ընդունեց, դարձավ իրենց համար ավելի հարազատ եւ հասկանալի։ Հաշվի չառնել մեր պատմության այս բոլոր երևույթները, մեր ընտրությունները անելիս, սա խորը համոզված եմ, ներողամիտ եղեք, բայց սա նշանակում է փակվել իր պատյանի մեջ եւ վախենալ այդ պատյանից դուրս տեսնել, ինչ հնարավոր զարգացումներ կարող են լինել։ Երկրորդը, որը չափազանց կարևորում եմ, վերջին 10 տարում էս ակտիվացած խոսակցությունը իսլամացած հայրը, որ անհամեմատ ավելի ակտիվ է Թուրքիայում, եւ ամեն մի քրիստոնեացով հայի անունի շուրջը մի 15-20 հոդված է գրվում, ավելի շատ գրվում է, քան իրականում կա այս երևույթը, եւ այս ավելի շատ գրվածը ստեղծում է տպավորություն, որ կա մի զանգվածային կրոնափոխության, կրոնադարձության երևույթ։ Իրականում ես պետք է ձեզ ասեմ, գիտեմ կոնկրետ դեպքերով, ամեն մի կրոնափոխության շուրջ կատարվող մասսայական քննարկումները ազդում են դեռևս քրիստոնյա, կես մամեդական ընտանիքների, եթե ազգականների մի մասը իսլամացած է, մյուսները դեռ քրիստոնյա են, ազդում են այդ քրիստոնյաների արագ մամեդականացմանը։ Նրանք օրինակներ բերվեց, որ այսինքն շահադիտական նպատակով, հիմա դուք էլ օրինակեք ասում մարդիկ անկեղծ մղումով եւ ական խնդիրների առաջ, ես շահադիտականին նույնպես հանդիպել եմ, հետեւաբար այսինքն ինչ Տիկին Խարաթյան, ներողություն, եթե նրանք ուզում են իրոք քրիստոնեությունը, ախր դրանքը համայնքի ձևավորված, ինչու չեն հրաժարվում մահմեդականություն։ Սրբազան, նախ մահմեդական, այո, այո, ասում ես սրբազան չեմ, ես հրաժարվում, ամեն մի կրոնափոխություն դա միակ գործողություն չի, դա մեծ ծավալուն, թե հուզական, թե սոցիալական երևույթ է միջավայրի մարդկանց, ազգականների, այն կապերի եւ այն վախերի, որ այդ մարդկանց շրջապատում է։ Ուրեմն այստեղ հավատամքի խնդիր չէ, այլ շահի խնդիրը, որովհետեւ եթե ես հավատում եմ, ուրեմն հանուն իմ հավատքի, ես պատրաստ եմ ինչ-որ գործողություն, եթե ինձ համար կարևոր է ազգականի կարծիքը, հարևանի կարծիքը, ուրեմն դրամար եմ ասում, ինչու չեն հրաժարվում մահմեդականությունից և չեն ընդունում քրիստոնեությունը, նրանք ասում են, մենք պատրաստ ենք քրիստոնեությունը ընդունել, բայց մնավո մահմեդական։ Այդպես չեն ասում, այդպես չի, բայց որով այդպես են ասում։ Ես կրկնում եմ, այստեղ բացարձակ օրինաչափություններ չկան, ամեն մի իրավիճակ առանձին նյութ է, և ամեն մի իրավիճակ ինքը որոշ օրինաչափություն է։ Ուրեմն նայեք, ես 26 տարի թե Գերմանիայում, թե Ֆրանսայում առնչվել եմ Պոլսահայ համայնքի ներկայացուցիչների հետ, շատ լավ գիտեմ ներքին այդ խնդիրները, շատ ավելի լավ, քան ոմանք, որ խոսում են այդ մասին կամ բարձրաձայնում են, կան այստեղ Թուրքիայից եկած ձախակողմյան հայեր, որոնք պարզապես եկեղեցին նվաստացնելու համար ինչ-որ բաներ են ասում, բայց փաստարկներ գոյությունն են, ինչի մասին է խոսքը։ Դուք գիտեք, որ Սասունի շրջանի հայերը դեռ քրիստոնեություն անգամ չընդունած, 1-2 հոգի մկրտված պատրիարքարանում անմիջապես բանի հարց էին բարձրացրել, թե մենք իրավունք ունենք հայ եկեղեցու գույքի տիրացման։ Գիտեք այս խնդիրը։ Կարծում եմ շատ չափազանցրած է Սասունի։ Ներողություն, պատրիարքարանի տվյալները եթե չափազանցված են, ուրեմն ես էլ չափազանցված եմ։ Չափազանց շատ եմ աշխատում Ստամբուլահայության հետ, այդ թվում սասունցիների հետ, որոնք զգալի չափով մերժված են թե պատրիարքարանի կողմից, թե հայկական համայնքի կողմից, նրանց ընդհանրապես քուրդ են անվանում, Սասունի քրիստոնյա մնացած է ծանր պայմաններում, թե արաբախոսները և թե քրդախոսները, խոսքս դրում են քրիստոնյա մնացածների մասին, որոնք 70-ական թվականներին են եկել Ստամբուլ, իսկ Ստամբուլի այսօրվա հայկական համայնքը դա Պոլսահայ համայնք չի, Ստամբուլի այսօրվա համայնքը 50-ական թվականներից գավառներում կենտանի մնացած ցեղասպանությունը ստոպարկված քրիստոնյա և մասամբ վերաքրիստոնյացած հայերի համայնք է, այն շատ տարբերվում է Պոլսահայությունից։ Նման փաստարկները նկատի ունենալով ինչ եք առաջարկում դուք, որպեսզի նաև չնեղացնենք այն հատվածի, որ անկեղծ
Ես առաջարկում եմ անձնապես մահմեդականներին ճանաչել հայ մահմեդական, ինչպես հայ աթեիստներին են ճանաչում հայ աթեիստ. Եվ թողնենք մարդիկ իրենց կրոնը հետևեն այնպես, ինչպես հետևեն։ Մարդ ուզում է գալ, ասենք, այստեղ մկրտվել։ Ես դեռ նորից եմ ասում, մարդը ուզում է գալ ինչ որ խնդիրով պահելով իր մահմեդականությունը։ Սա անհնարին է։ Կան նաև այդպիսիներ, անկասկած կան, տարբեր են, բայց սա դարձնել ծավալ եւ ասել ամբողջը, ձեր ասածը եւ ներերգություն այդ կոմիտասի ասածը երկուսն էլ ունեն եւ հնարավորություն իրականացման եւ առարկություններ։ Մենք չենք կարող պարզապես ասել հայ մահմեդականներ եւ վերջանա գնա։ Նախ հայ մահմեդական ասելու մենք նկատի ունենք մեր նրանց կենսաբանական ծագումը։ Ինչ եք առաջարկում։ Շարունակեմ ասել, եթե մարդ ուզում է, ինչպես հիմա Հայաստանի Հանրապետության օրենքը կա, Հայաստանի երկրորդ քաղաքացիություն ընդունել, ենթադրենք։ Մենք նրանից պահանջելու ենք, չէ՞, մկրտության վկայական։ Հայ լինելը ապացուցող փաստաթուղթ են, չէ՞, պահանջել, որտեղ մեր օրենքը այդպիսին է։ Մենք արդեն փակում ենք դրա հնարավորության ճանապարհն անգամ։ Թուրքիայում իսկապես պատրիարքարանը դժվարություններ ունի մկրտությունների, բայց ինքը փակել է մկրտությունների ճանապարհը, ոչ թե լուծումներ է փնտրում դժվարություններից դուրս գալու, այլ փակում է ճանապարհը, փոխարենը գնում են հայ ավետարանական եկեղեցի եւ այնտեղ մկրտում են։ Մենք եւ արայ հրոյ պիտի գերոս պիտի էստեղ են գալիս խմբերով հայ ավետարանական եկեղեցի, հոգեբորսություն է կատարվում։ Ես բազմիցս խոսել եմ հայ ավետարանական եկեղեցու առաջնորդի հետ Ստամբուլում։ Մարդը խնդրում աղաչում է թորտ անեն, եթե ուզում են մարդիկ քրիստոնյա դառնան, լուծում գտնեն այս հարցի, բայց ինքը իր կողմից հայտարարում է, որ ինքը չի մերժելու, անելու է, եթե գան իր դուռը ծեծեն։ Մենք էստեղ ինչ լուծում ունենք։ Ես կարծում եմ, որ մենք շատ հերատա պետք է իսկապես լուծում գտնենք, ում ենք մկրտում, ում ենք ընդունում, ում ենք մերժում, ինչ ճանապարհներով, ինչն է մեր պրոբլեմը եւ խնդիրը այստեղ։ Վերջին հաշվում իսլամացիաների մասին առասպելներ են պատտվում, թվերի մասին կրակում ենք թվեր, ում ենք համարում իսլամացած, մի տատա, այդ ամենաշատ հանդիպող, ինչպես գիտեք եւ օրինաչափորեն այդպես էլ պետք է լիներ, մի տատա հայ, ամենատարածված խոսակցությունն է, այդ մի տատա հայեյով, իսկ ընդհանրապես գուցե հայ չի մարդը, ոչ մի բան չունի հայկական, գալիս է հայ առաքելական եկեղեցի, ասում է, ես ուզում եմ ձեր դավանանքին։ Այս բոլոր տարբերակների վերաբերյալ մենք որևէ պատասխան, որևէ ունենք, թե միանշանակ փակե բոլորի ճանապարհը հայ առաքելական եկեղեցու անդամ դառնալ։ Հայ եկեղեցին ունի անշուշտ պատասխան, եկեղեցի է։ Ես չնշեցի, ես ասացի այդպես է հայտարարում հայ առաքելական։ Այդպես կա, հայ եկեղեցին ազգային եկեղեցի է։ Դուրս արեք Կովկասյան աղանքը ձեր եկեղեցուց։ Ներողություն, ներողություն։ Դավանաբանական իմաստով ասորիներն էլ են նույն դավանանքին պատկանում, բայց ասորիները հայ չեն։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, ինչ է նշանակում ասորի եկեղեցիներ նույն դավանանքն են ունում։ Ալեք Գյուլեր Ալեքսանդրիացու այսպես կոչված մի բնություն բանին մարդնացելով բոլորս համարվում ենք մոնոֆիզիտներ։ Մեր բնության մյուս կողմը։ Շատ լավ։ Ուրիշ բան, որ մենք ինչ կարող ենք ասել, ինչ։ Ուրեմն մեկ խնդիր է նույն դավանանք ունենալ, մեկ այլ խնդիր նույն ազգությունը հայտարարվել։ Աղվանները որքանով են հայ, ուրիշ խնդիր, որ նրանք ընդունում էին հայկական կամ ընդունվել էր այդ հինգ եկեղեցիների դավանանքը կամ Անտիոքի դավանանքը կամ Գյուրեր Ալեքսանդրիացու դավանանքը, բայց ի՞նչ նշանավոր նրանք էլ էին հայը։ Հայ եւ դավանանք, հայ եւ կրոն, տարբեր բաներ են սա։ Երկու հաստատ վերվեց, որ քաղաքացի դառնալուց պահանջվում է, հա, այս մկրտած։ Այո, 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 որ քնդիր է առաջ բերում, խնդրում եմ դառնալ։ Եվ որ ավետարանչական եկեղեցի դռները բաց է եւ ես էլ լսեցի մի ավետարանական եկեղեցի անդեմ անդիմագից կառույց է, նա ոչ մի բան չունի ազգային։ Ավետարանական եկեղեցի հասկացողությունը գեղեցիկ է հնչում, այն էլ հայ ավետարանական։ Նրանց դավանանքը ամեն մեկը մեկ այլ դավանանքի է հետևում։ Ինչի մասին է խոսքը։ Ինձ ասեք հայ ավետարանական եկեղեցի, որը հստակ դավանանք ունի։ Չունեն նրանք։ Մեկը արմենիոսական է, մեկը չգիտեմ ինչական է, ամեն մեկը հետևում են այն բուժան։ Եկեք հայ ավետարանական եկեղեցու խնդիրները հիմա չկննա։ Դա եմ ուզում ասել։ Հետևաբար նրանց համար կարևորը անձին մկրտելը։ Նրանք ոչ մի ազգային խնդիր չունեն։ Հայ եկեղեցին ազգային խնդիր ունի։ Պոլսահայությունը այսօր ազգային խնդիր ունի, որովհետև պատրիարքարանն է պահում այդ 20,000, 30,000, 50,000 հայության շահերը,
Guica amenin ce? Ciște. Hai, aveți aranata în echireți în voie, bani ce unii ai? E vorov hete vune azga în hânti, isca pe sune. Meng chema pastații vor te grume, turca can vor roșuma. Ai bolor marte, ovcher islame, islame, n-am gurșciune. Nu, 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 ta caracă. Să ai vor te grume, hai să ai vor te grume. Cavrici, ies asum, ies, am snapes ies, hai arachela ca în echireți în ce? Ies em asum, islame, toh grăciun gări islamucian, vor ies rajarul meu islamucionic, e vera dar meu mi mazga în căronin. Toh ai spisi grăciun gări. Sa երկրորդ անգամ նշանակում է իմ խորը համոզմամբ որ իսլամացած հայության համար ճգնաժամային պահերին մենք խնդիրը թողնում ենք իրենք իրենց ինչպես ժամանը մինչև հիմա խոսակցությունը ով որ չի զոհվել ցեղասպանության ժամանակ իսլամություն ընդունելու պատճառով նա արդեն դավաճան է նա արդեն դուրս է մեր գնահատումից խաղաղությամբ էս զոհվեին էս մարդիկ Տիկին Խարաճյան ներողություն Եթե դու կոմունիստ եք, այսօր ուզում եք դառնալ օրինակի համար կյանքի խոսքի անդամ, դուք պիտի հրաժարվեք ձեր կոմունիստական գաղափարախոսությունից. Դա ըստ կոմունիստի, ոչ թե կյանքի խոսքի։ Կյանքի խոսքն էլ է նույնը ձեզ ասում։ Նույնը չի ասում։ Եթե ձեզ երկրորդ անգամ մկրտում են, երկրորդ անգամ մկրտում, նույնիսկ ձեզ հայ առաքելական եկեղեցուց են դուրս շպրտում։ Եվ վերջապես ես նորից ուզում եմ մեզ բոլորիս կոչանել։ Օրինակներ չբերենք ուրիշների ընտրությունից, ընտրենք մեր ճանապարհը, որը լի է այսպիսի հարկադիր երևույթներով։ Ինչ կա, մենք կարող ենք ընտրել կաթոլիկ եկեղեցու ճանապարհը, օրինակներ բերել նրանցից։ Մենք մեր ճանապարհում ենք, անհատական մոտեցում պիտի լինի, թե պատիարքանը փորձով պիտի ես կարծում եմ որ նախ եւ առաջ հիմնական գիծը պետք է շեշտվի, այո, եթե մարդիկ ցանկանում են վերադառնալ առավել եւս չեմ ասում մտնել, այլ վերադառնալ իրենց նախնիների տողած կրոնից, ես կարծում եմ, որ միանշանակ մերժում չպետք է լինի կամ պիտի մշակվի որոշակի մոտեցում, ինչ եւ կա այդ մոտեցումը մեծ հաշվով, բայց այդ մոտեցումը դժվարացնող է, բայց այստեղ ամբողջ խնդիրը մենք շատ կարևոր բան մաստողեցինք, որ հայր Սուրբն ասեց այստեղ, սա այն է, որ վախ կա, Ստամբուլի հայերի մեջ, որ այս քրիստոնեացող, վերաքրիստոնեացող սասունցիները, որոնց նրանք անադոլուի քրդեր են ասում ցավոք սրտի, պահանջարկ ունենան ազգային կյանքի մասնակցության, այդ թվում նաև գույքի կառավարման խնդիրների։ Գույքի տնորինման իսկ դա ամենավտանգավորը։ Ես չեմ առարկում, որ գույքի տնորինումը թիվ 1 խնդիր է, բայց այսօր գույքը հիմնականում թողնված է օրինակ Պետրոս Շիրինոգլուի վրա, որը Էրդողանին նշանակած անձն է հայկական համայնքում։ Անդերոս մասին է խոսքը։ Անդերոս, ոչ, հայկական համայնքի հիմնական գույքային խնդիրների ժողովային քննարկման վերջին խոսքը նրանն է։ Սուրբ Երրորդության եկեղեցու պան Աթենապետը կա, Աֆիկը։ Նա էլ ամբողջ Սուրբ Երրորդության եկեղեցու պատ է։ Գուցե սա լավ ճանապարհ է, ես չգիտեմ, բայց նա էլ է սասունցի, բայց այս սասունցին ընդունելի է, որովհետև նա Էրդողանի ընտրածն է, մյուս սասունցիները քուրդ են, գավառացի են, հոտ է գալիս նրանցից Չերևան ձեր մոտեցումը մի քիչ ճիշտ չեք ներկայացնում, Տիկին Խարաճյան։ Դուք ներկայացրեք ճիշտը, ես ամբողջ խնդիրը ձեզ նորից եմ ասում։ Մենք 30 տարի առաջ 80-ական թվականներին, երբ գալիս էին այդ շարժումները կար քրդական եւ թուրքական եւ շատ-շատերը գալիս էին որպես պեկակայի ներկայացուցիչ, իսկ ոմանք են նրանց մեջ գալիս մկրտվում էին հայ եկեղեցում, մենք էլ միամիտ հավատալով ձեր այդ զգացմունքային մոտեցում ցուցաբերելով, որ քրդախոս հայեր են, հայրեն չգիտեն, բայց քրիստոնյա են, ես են, են մկրտում էինք նրանց, այդ մկրտության թուղթը վերցնում էին, անմիջապես գնում էին գերմանական կառավարության մոտ, ներկայանում էին որպես հայ քրիստոնյաներ, ստանում էին կացության իրավունք, միամիտ հետո նորից գնում էին մսկիթ։ Հիմա ձեր պահանջը որ ստանում թող ստանային, թող գնային փրկվեին, ինչու չգնային։ Քրդերն են սրա, քրդահայերը։ Ա դե ես հենց հետ եմ ասում, ստուգել, այո։ Ինչպես ստուգել։ Ունի մի բան բոլորը։ Այսնեն բոլոր բաները, որոնք քնտրում են լուծում, որտեղ ջանքա պահանջում, ուղղակի կատեգորի կարգելանք է։ Սա նաև Հայաստանի Հանրապետության Քուչայում ես պիտի գնամ ստուգեմ, թե Սասունի չգիտեմ, որ յուղի անդամը հայ է, թե հայ չէ։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, հայր Սուրբ, ի՞նչ է նշանակում։ Ֆունկցիոնալ բաներ է խոսում, Տիկին Խարաճյան։
mi hartsel ես ճշտո ասեմ ու դու հարցդ քնչես։ Հիմա տեսեք, դուք ասում եք թող իսլամից հրաժարվի, հետո քրիստոնեություն ուտի, բայց եթե գնում է Գերմանիա, նույն տրամաբանությամբ կարող է հրաժարվել, հետո նորից վերադառնալ։ Այսինքն ձեր այդ պահանջարկը հենց այդ էր։ Սկզբից մենք այդ ձեր Տիկին Խարաճյանի նման ասում ենք այ մարդը, բայց եթե հայա քյուրդերի մեջ ապրել, ինչու՞ չմկրտենք, ինչու՞ նրան օգտակար չլինենք, ինչու՞ չանենք։ Բայց տեսանք, որ մեծ մասը ոչ թե քրդախոս հայեր են, այլ քյուրդեր են։ Ես կասեի ուրիշ բան, այն որ հայրենիքական եկեղեցին մտածում չունի իսլամացած հայերի նկատմամբ, արդյունքում այ իսլամացած հայերի միջավայրից հայրենիքական եկեղեցուն իսկապես հաճախ դիմում են կամ հատուկ անձնական, կամ քաղաքական նպատակներով մարդիկ, կամ պատահական մարդիկ։ Այսինքն մենք հավերժ դատապարտված ենք լինելու այս իրավիճակին, քանի դեռ ինքներս չունենք մեր ձևակերպված մտածումը։ Կարող է լինել մտածում, որ ոչ մեկին չեն կընդունում,